Սկսենք։ Ահա դու հարցը տուր Նիկոս։ Պարոն Սարգսյան, ստացվեց հերթական անգամ ձեր այս օրենքը կրկին ձեր թիմակիցների դիմադրությանն արժանացավ, կառավարության ներկայացուցիչների։ Հիմա դուք այնպես է ստացվում, որ թիմի դեմ եք դուրս եկել այս օրենքի հետ կապված, ձեր խոսքում նշեցիք, որ նույնիսկ թիմում ձեզ ասել են, բերեք, ձեր բառերն եմ մեջ բերում, վարչապետ եք բերում, նախ ովքեր են ձեզ այդպիսի բան ասել եւ ստացվում է, էլի չստացվեց, որտեղ թիմը դեմ է։ Այո, ստացվում է, որ հանձնաժողովը տապալեց օրենքի նախագիծը։ Ասել, որ հիասթափված եմ կամ ցավում եմ, կնշանակի ոչ մի բան չասել, որովհետև տարիներով արձանագրելով բանակի խնդիրները, ես նպատակ եմ ունեցել, պայքարել եմ, որպեսզի մենք վերացնենք այդ խնդիրները ու ստեղծենք մի միջավայր, որտեղ կլինի արդարություն, որտեղ հարուստի երեխաները չեն ազատվի բանակից, քաղաքացիությունից հրաժարվելու կամ կեղծ առողջական թղթեր սարքելու կամ երկիրը լքելու կամ ուսման մեկնելու կամ այլ պատրվակներով, եւ ծառայությունը բաժին չի հասնի միայն մեծամասամբ սոցիալապես խոցելի խավերում գտնվող անձանց համար։ Ուզեցել եմ, որպեսզի մենք այս մարդկանց բերենք ծառայության պարտադիր եւ նաեւ նրանցից մեծ գումարներ հավաքագրենք, ինչը կուղենք ամբողջ ժամկետով ծառայող Ինչու թիմը զինծառայողներին։ ձեր այդ մտահոգությունները չի հասկացել կամ ինչու չընդունեց։ Թիմը նախագծին կողմ է եղել, թիմ նկատի ունեմ վարչապետին եւ կառավարությանը։ Կարող եք նայել 2025 թվականի մայիսի 22-ի կառավարության նիստը, որտեղ պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, փոխվարչապետը նիստ վարող, պաշտպանում են օրենքի նախագիծը եւ միաձայն ստանում են նախագիծը դրական եզրակացություն։ Վարչապետն Դրանից հետո թիմին համոզել։ Ինչ-ա տեղի, կարճ ասեմ, ինչ-ա տեղի ունեցել։ Նախագիծը, որը որ դրական եզրակացությունով եկել է ազգային ժողով, Քոչարյան Անդրանիկը ինձ ասել է, ես գնում եմ Ամերիկա գամ, խոսացել եմ կառավարություն, նախարարի հետ, բոլորի հետ, բոլորը կողմ են, շատ լավ նախագիծ է, գնում եմ Ամերիկա գամ, անցկացնենք նախագիծը։ Ասել եմ, պարոն Քոչարյան ջան, եթե դու գնաս Ամերիկա, այս օրենքը 6 ամսով հետաձգվելու է, որովհետև մենք մինչև նստաշրջանի ավարտը ժամանակ չունենք, մենք պետք է այսօր նիստը անենք, որ մինչև ամառային զորակոչ այս խնդիրները լուծենք, ամեն օր 8 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, եւս մի այդքանն էլ առողջական թղթերով են ազատվում, այսինքն ամեն օր որ հետաձգվի, մենք զորք ենք կորցնելու։ Բացի դրանից, եթե քանի արդեն քննարկումները սկսել ենք, մարդիկ տեմպը արագացնելու են, այսինքն առողջական թղթեր սարքելու եւ քաղաքացիությունից հրաժարվելու տեմպը աճելու է։ Հիմա մենք պետք է դա անենք։ Ասեց, չէ, ես գնում եմ Ամերիկա կամ նոր կանեմ, առանց ինձ նիստը չանեք։ Ասել եմ, խնդրում եմ, մենք առանց քեզ մի հատ նիստ անենք, կգաս երկրորդը իրար հետ կանենք։ Ինքը ասեց, չէ, մի արեք, ես կգամ, պետք կլինի 24 ժամյա ռեժիմով նախագիծը կանցկացնենք, կողմ են բոլորը։ Ինքը գնում է Ամերիկա, դրանից հետո մենք նիստ ենք դնում։ Նիստը չի կայանում, որովհետև քվորում չի լինում հայտնի պատճառներով, որտեղ նաև ինքն է մասնակցություն ունեցել։ Դրանից հետո որ ինքը չեմ ուզում շատ բացեմ։ Այո։ Դրանից հետո երբ որ վերադառնում է Քոչարյան Անդրանիկը, երբ որ վերադառնում է, սենց է անում։ Ասում ես, ի՞նչ նախագիծ է։ Առաջ անգամ եմ սենց բան տրել, ոնց կարա մարդ փոխտակարշ ծառայել։ Ասում եմ, պարոն Քոչարյան, մենք իրար հետ պայմանավորվել ենք։ Վարչապետի ներկայությամբ ներկայացրել եմ։ Մենակ վարչապետի չէ, երկու փոխվարչապետ, աշխատակազմի ղեկավար, գլխավոր շտաբի պետ, ԱԱՑ տնօրեն, քննչական կոմիտեի ղեկավար, գլխավոր դատախազ, մի քանի նախարարներ ու փոխնախարարներ, այդքան մարդու ներկայությամբ նախագիծը ներկայացրել եմ դեռևս 24 թվականին։ Այդտեղ նստած ես եղել, դեմ կարծիք չես արտահայտել։ Մինչ գերատեսչական հանձնաժողովը ձևավորվել վարչապետի որոշումով, դու հանձնաժողովի մշտական անդամ ես, բազմաթիվ նիստեր ենք արել, 6 ամիս քննարկել ենք, մի անգամ չես ասել դեմ ես։ Ամերիկա գնալուց առաջ ասել ես կողմ եմ, հիմա հետ ես եկել, ինչ առանց քեզ նիստ ենք արել, ասում ես դեմ եմ, ասեց հա դեմ եմ, ես տենց եմ քվեարկելու, ու դրա արդյունքում նախագիծը տապալվեց։ Ինչ տեղի ունեցավ նախագծի տապալմամբ։ Քաղաքացիությունից հրաժարվողի թիվը 44%-ով աճեց, մինչև այդ 2000 հոգի էր տարեկան հրաժարվում, թիվը դառավ 3000 մոտավոր, մի քիչ։ Այդ մտահոգությունները Կներեք, բանակի այս արատավոր խնդիրները կան, ստացվում է մենք անձնական ամբիցիայի պատճառով կորցրեցինք կարևորագույն նախագիծը։ Քոչարյանը, Նիկոլ Փաշինյանը։ Ես հիմա պատմում եմ, թե ինչա տեղի ունեցել, ես թե ինչ են պայմանավորվել, թե թե ով ում ա զանգել, ասել դեմ կքվեարկեք կամ ինչ ա կազմակերպվել, ես դա չեմ կարող ասել։ Ես մի բան գիտեմ, որ նախագիծը ըստ իս վարչապետը հավանել էր, եթե հավանած չլիներ, մինչ գերատեսչական ինձ ուղիղ չի ասել, կներեք, սպասեք ավարտեմ, ինձ ուղիղ չի ասել, բայց քանի որ իմ խնդրանքներին միշտ ընդառաջ է գնացել վարչապետը, հանդիպումներ, քննարկումները կազմակերպել է, աշխատանքային խումբ է ձևավորվել իր որոշումով, ես գտնում եմ, որ ինքը տրամաբանական է համարել եւ նաեւ քանի որ կառավարությունը տվել է դրական եզրակացություն, բնականաբար եթե վարչապետը դեմ լիներ, վարչապետն էլ ա չէ, ես նշում որ կառավարությունը ես եմ, չէր կարող վարչապետը դեմ լիներ ու կառավարությունը տար դրական Այսինքն դիրքորոշում։ Անդրանիկ Քոչարյանը դեմ է դուրս եկել նաև Նիկոլ Փաշինյանին իր այս քվեարկությամբ։ Իմ ասածից նաև կարող եք այդպես եզրահանգել։ Բայց պարոն Սարգսյան, դուք վարչությունից վերջի հարցը։ Դուք վարչություն էլ անդամ վարչության ընտրությունների ժամանակ էլ, կուսակցական ընտրությունների ժամանակ էլ, այսինքն թիմը ընդհանուր առմամբ մենակ ձեր նախագիծը չի։ Շատ հաճախ վերջին շրջանում ձեզ մերժում է։ Ու դժվար թե մենակ մի Տեսեք, ինձ անհատի, դա, մերժել է։ Նիկոլ Շնորհակալ եմ։ Փաշինյանի անձնական հրահանգով գուցե Հիմա լինի։ հիմա մի հատ բան ասեմ։ Թիմի մերժելը ո՞րն է։ Ես ներկայացնում եմ օրենքի նախագիծ, որը մեր պետության համար է, ու ես հիմնավորումներով դա ապացուցում եմ, ու նաև դա արձանագրվում է կառավարության որոշմամբ։ Այսինքն, եթե կարան ինչ-որ մարդիկ ինձ չսիրեն, կարա ինչ-որ մարդ իմ հետ խնդիր ունենա անձնական կամ ոչ անձնական, կամ ուղղակի սիմպաթիայով ինձ չհավանի, բայց սեփական ամբիցիայով կամ սիմպաթիայով կամ քենախնդրության պատճառով տապալես պետության համար կարևորագույն նախագիծը, ես, որ հիմա հնարավորություն ունեմ, կարող եմ լացեմ էլ, էլի, որովհետև անընդունելի է դա։ Չի կարող տենց բան լինի, որ դու մարդու հետ անձնական խնդիր ունենաս, քո պետության համար կարևորագույն նախագիծը տապալես, դու ասես, տեսար Սարգսյան Հայկին տապալեցի։ Գլուխ գովաս, ասես տապալեցի, չկարացավ անի։ Բայց չես ասում, որ դու տալիս ես, քո բանակի աչքն ես հանում, քո զորակոչը կրիտիկական վատ վիճակում է։ Քո զորքի թիվը 44,000-ից 14 տարում իջել է 14,000։ Ասում եմ, եկեք միջոց ձեռնարկենք։ Ասում են, բան է։ Մեկի մեջը խոսում ես, Սարգսյան Հայկը բան, իրա PR-ի համար անում։ Միշտ եմ իմ PR-ի համար անում։ Բանակի համար եմ անում։ PR-ի համար անելուց լինեի, 50 տարի կլինեի ես խմբակցության պատգամավոր։ Դե, եթե Բայց ամենակարևորագույն հարցերը, որ բարձրացնում եմ, ինչի համար հարաբերությունները չէ փչանում դրա արդյունքում։ Նախարարների հետ, գործադիր իշխանության ներկայացուցիչների հետ հարաբերությունն է փչանում։ Բնականաբար, որ մարդու խնդիրների մասին խոսում ես, հարաբերությունն է փչանում։ 2 տարի է խնդրում եմ պաշտպանության նախարարին։ Ասում եմ, բանակում շաբաթը մեկ է զորքը լողանում։ Հնարավորություն ստեղծենք, թող ամեն օր լողանա։ Ինչի՞ց է խնդիրը ծագի։ 24 թվականի պատգամավորներից մեկը փակ մեր հանդիպման ժամանակ հարց տվեց, թոքաբորբով զոհ էինք ունեցել, մահվան դեպք էինք ունեցել բանակում, որ սառը ջրով հավանաբար լողացել է։ Դե ասեց, մենակ մեր բանակում չի, որ շաբաթը մեկ է, բազմաթիվ բանակներում տենց է։ Ուսումնասիրեմ տասնյակ բանակների փորձը։ Բազմաթիվ երկրներում զինվորները ամեն օր լողանում են։ Հայաստանում, աֆրիկական մի քանի երկրներում ու տենց թերի զարգացած երկրներում է, որ շաբաթը մեկ են լողանում։ Ասել եմ, լրացուցիչ ծախս չի սա, առաջարկ եմ, ասել եմ, խնդրում եմ, ստեղծենք հնարավորություն, մեր զորքը ամեն օր լողանա։ Դե 2 տարի անցել է, նույն վիճակն է։ Հա, հիմա ունենք որոշ տեղեր, նոր կառուցված տեղեր, բայց փոքր տոկոսակազմում, որ զորքը կարող է ամեն օր լողանա։ Բայց մեծամասամբ մեր տղեքը շաբաթը մեկ են լողանում։ Դե թող պաշտպանության նախարարության ղեկավար կազմը շաբաթը մեկ լողանա։ Դե թող ուրեմն մինչև այդ խնդիրը չլուծեն, իրանք շաբաթը մի անգամ լողանան։ Տենամ կարան, բա մեր զորքի համար խի պիտի մենք լավ պայման։ Ես հիմա առաջ անգամ եմ հրապարակային ասում, ուղղակի այլ հնարավորություն էլ չունեմ իր մեջս պահելու։ Պարոն Սարգսյան, բայց Ինչ չեն կարող բռնեն։ Երբ Ալեն Սիմոնյան ասում է, որ Ադրբեջանը մեր անվտանգության երաշխավորը Չեմ ուզում անդրադառնամ այդ հարցին, ուրիշ հարցեր։ Իսկ այդ ձեր խոսք նախագծին վերջին այն ասուլիսի ժամանակ, երբ որ ձեզ էր անդրադարձել, նա բավականին կոշտ էր խոսում, ասում էր, որ Այդ հարցին արդեն անդրադարձել եմ։ Հարուցեն, այսինքն անցնել են նրանք Նման բան չի ասել վարչապետը, անցել է ամիսներ, իմ նկատմամբ քրեական գործեր չի հարուցվել, որևէ քրեական գործ չկա։ Ոչ դեռ, ոչ էլ առաջիկա, չկա նման բան, չի կարող հարուցվել։ Այսինքն պետք է լինի, պետք է լինի հնարովի գործ։ Իսկ մեր պետությունում հեղափոխությունից հետո չի կարող, ես ամեն դեպքում հույս ունեմ, որ նման բան չի կարող լինի ու չկա տենց բան, խնդրում եմ տենց վերնագրեր մի դրեք, որ Սարգսյան Հայկը ասեց, չի կարող նման բան լինի, չկա, նման քննարկում չկա։ Վարչապետի տրամադրությունը ես առանձին հանդիպում չեմ ունեցել վարչապետի հետ։ Վարչապետի հետ իմ հարաբերությունների մասին խոսալու առիթ չգիտեմ ունեցել եմ թե չէ, Մենք ունեցել ենք շատ ջերմ ընկերական մոտ հարաբերություններ մինչև 2018 թվականի մայիսը, երբ վարչապետը դառել է հանրապետության վարչապետ։ Ես իրան համարել եմ ինձ հարազատ եղբայր։ Իմ ավագ եղբայր ու մենք տենց ենք հարաբերվել։ Հիմա էլ Վարչապետ դառնալուց հետո այդ հարաբերությունը չի կարող շարունակվի, որովհետև եթե դու չես կարող քո ընկերոջը ամեն պահի զանգել, կապը կորում է ու այդ ընկերությունը չի կարող շարունակվի։ Ու ես դա բնական եմ համարում ու նորմալ եմ համարում։ Եթե առաջիկա 10, 20, 30 տարվա ընթացքում կլինի մի իրավիճակ, երբ Նիկոլ Փաշինյան չլինի վարչապետ, մենք էլի կլինենք ընկերներ։ Այժմ մեր ընկերությունը փաստացի չի շարունակվում։ Այսինքն կա ընկերությունը, բայց չի շարունակվում։ Պարոն Սարգսյան, դուք նշեցիք, որ փակ նիստից մի մեջբերում արեցիք, ասեցիք, ինձ ասում են ՔՊ ֆրակցիայում վարչապետ ես բերում մեր վրա։ Ո՞վ է նման բան ասում։ Էդի ինչ եղել է փակ նիստում, թող մնա փակ նիստում։ Դե որովհետև պետք էր ասել, որպեսզի նման վերնագրերի տեղիք չտանք, որպեսզի մարդիկ չգնան ասեն Հայկը դուս է եկել Նիկոլ Փաշինյանի դեմ, ինչ որ փորձեն ինտրիգներ սարքեն եւ այլն։ Դրա համար եմ դա ասել։ Վարչապետ ասելով ում էին ակնարկում, որ կխներին վարչապետ են տանում, կամ դուք եք ուզում տանել։ Ինչա, ինչի մասին։ Չէ, պատասխանեք որ։ Նարեկ ջան, Կներեք, դա այդ հարցին արդեն Պարոն պատասխանել եմ։ Սարգսյան, հիմա դուք երբ այսպես ինչ որ փակ նիստից մեր բանակի մասին, զինվորները չեն լողանում, դուք որ այդպիսի բաներ հայտարարում եք, ամեն դեպքում դա տեղեկատվության, անվտանգության հարց չի, գուցե մեր թշնամիները լսում են, զորակոչի, կարևոր հարց եք ինչպես եք, տալի։ ինչքան եք որ դուք Հիմա ասեմ, այսինքն ամեն 19 դեպքում թվին, դա անվտանգային հարց 19 է։ թվին, երբ որ ես ասում էի 44-ից դառել է 25, գլխավոր շտաբով, բանով, պաշտպանության նախարարությունով, վայ, ես դա թշնամին կիմանա, մեր թիվը պակասել է, այս ինչ անում Սարգսյան Հայկը եւ այլն, ես ասում եի խնդիր ունենք, պիտի բարձրաձայնենք, որ լուծենք։ Եթե դու խնդիրը չես բարձրաձայնում, դու չես կարող լուծել։ Բայց հարցը Հետո դա ինչ որ դարավ, պետք չի կներես, բարձրաձայնել, կներեք, պարոն մի քանի ամիս հետո ինչ տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ 2020 թվականի աղետալի պատերազմը, ու պատերազմից հետո նաև պաշտպանության նախկին նախարարը ինչ ա ասել։ Ասել է, որ ոչ, ասել է, որ ամբողջ պատերազմի ընթացքում Ադրբեջանը ափի մեջ, ասենց 24/7 ռեժիմով հետևել է ամբողջ տեղաշարժը։ Այսինքն իմացել է, որտեղ է պաշտպանության բանակի հրամանատարը խոցել է, որտեղ են տեղակալները խոցել։ Այսինքն ոչ միայն բացարձակ թվերով է իմացել, այլ անվանական իմացել է հրամանատարների, բանակի ղեկավարության, կարևոր ստորաբաժանումների գտնվելու վայրերը ու թիրախային խոցումներ արել։ Այսինքն այն միտքը, որ վայ թշնամին կիմանա, էդի փլվել է 2020 թվականի, որովհետև թե մեր զորքի տեղակայման վայրերը, թե սնուցման ճանապարհները, թե դիրքերը եւ այլն, բոլորը դիտարկվել են, դիտարկվում են եւ դիտարկվելու են, այսինքն այդ միտքը, որ այ խոսում է բանակի մասին, հեսա գաղտնիությունով մենք մի վիճակը կվատանա, վիճակը կրիտիկական արդեն վատացել է, 20 թվականի դա ֆիքսվել է ու նաև այդ քննիչ հանձնաժողովը, որ ստեղծվել է 44-ամյա, դրա ընթացքում դրա մասին խոսացել ենք, որ թշնամին սաղ իմացել է։ Պարոն Սարգսյան, դուք նաև նիստի ժամանակ նշեցիք, որ մի դպրոցի դասարանում բոլոր տղաները, բացի մեկից, հրաժարվել են Հայաստանի քաղաքացիությունից։ Դա որ դպրոցն է։ Ես չեմ ուզում նշեմ պատգամավորի անունը, որպեսզի այդ դասարանում խնդիրներ չառաջանան։ Դա որ դպրոցում է։ Դպրոցներ չեմ ցանկանում նշել։ Չէ, բայց դա խնդրառույց է, այսինքն եթե խնդրառույց է, դա միակ դեպքը չի։ Կազմակերպված ինչ-որ բան է, Դա միակ դեպքը չի, բազմաթիվ դասարաններ կան, որտեղ դպրոցը ավարտելուց հետո որևէ մեկը չի զորակոչվում բանակ։ Եթե ծանոթներ ունեք, հատկապես էլիտար համարվող դպրոցներում, մի հատ կարաք հարցումներ անեք, ասեք, այ օրինակ 25 թվականին ձեր դպրոցից քանի հոգի է, քանի տղա է ավարտել դպրոցը, քանիսն է գնացել բանակ։ Իսկ գուցե այդտեղ սահմանափակումներ Այսինքն սխեման հետևյալն է, ովքեր որ փող ունեն, մինչև 18 տարի լրանալը հրաժարվում են, խի եմ ասում փող։ Դե այդ փողը Հայաստանում չեն ծախսում, դուրսն են ծախսում։ Եվրոպայում շատ, Ռուսաստանում ավելի քիչ։ Գումարա դուրս գալի Հայաստանից դրա արդյունքում։ Այդ տղեկն են դուրս գալիս մեր պայեստազորից, հաշվառումից ընդհանրապես, ու մենք կորցնում ենք եւ իրենց, եւ իրենց գումարները, եւ ամեն ինչ։ Ես առաջարկել եմ այս սխեման փակենք ու շուռ տանք, որ այդ գումարները ոչ թե հոսեն Հայաստանից դուրս, այլ գան հոսեն ծառայող տղաների գրպանները։ Տեսեք ոնց է, հիմա տարեկան 3000, հիմա ասեմ, խնդրահարույց չէ։ Հիմա ո՞րն է ավելի լավ, ինքը вообще փող չտա ու չգնա ծառայության, թե տեսեք 3000 տղա ունենք տարեկան, որ քաղաքացիությունից հրաժարվում է։ Եթե նրանցից 1000-ը օգտվեին այս կետից, այսինքն 15 միլիոն վճարեին, նոր հրաժարվեին։ Այսինքն թվեր որ ասում եք, դուք ինչի վրա եք հղում անում թվերը։ Ինձ տվել է ներքին գործերի նախարարությունը։ Այսինքն հարցում եմ արել, թե քանի հոգի է քաղաքացիություն։ Այո, բաց տեղեկատվություն է, կարամ ձեզ էլ տամ, դուք էլ ուսումնասիրեք։ Հիմա ինչի մասին է խոսքը։ Ես ասել եմ 3000 հոգի քաղաքացիությունից հրաժարվում է, բերում ենք 15 միլիոնի արգելքի դնում ենք, կամ էլ ասում ենք 15 միլիոնը դուք մի ամիս ծառայ, այսինքն դու ես որոշում, 15 միլիոն տալիս ես, հրաժարվում ես ու չես ծառայում, կամ նույն 15-ը տալիս ես, գալի մի ամիս ես ծառայում, ու սրա արդյունքում, եթե մեզ հաջողվեր այս 3000-ից 1000-ի բերել ծառայության, 1000-ով ավել զորակոչ կունենայինք, եւ մեր զորացրվողները ամեն մեկը 1.5 միլիոն կստանային։ Այսինքն, որովհետեւ մենք տարեկան մոտավորապես 10000 զորացրվող ենք ունենում, կհավաքագրվեր 15 միլիարդ, որը բաժանվելով ամեն մեկը կստանար 1.5 միլիոն։ Այսինքն այն տղեն, ով որ գալիս է հաջորդ օրվանից սկսում է բանվորություն անել, կունենար 15 միլիոն, կգնար Ժողինստիտուտում կսովորեր կամ նոթբուք կառներ, IT մասնագետ կդառնար, այսինքն իր կյանքը ինքը կկազմակերպեր, կամ ինչ-որ արհեստով կսկսեր զբաղվել, զոդող կդառնար մասնագետ, զոդման ապարատ կառներ ու իր կյանքը կկազմակերպեր, այսինքն չէր լինի ինքը սևագործ բանվոր, որպեսզի իր օրվա փողը վաստակի, այլ ինքը կունենար կյանք մտնելու մեկնարկային գումար։ Հիմա մեր գործընկերները որոշեցին, որ պետք չէ այդ հնարավորությունը տանք, պետք է թողենք ոնց որ կա, այսինքն էլիտար դպրոցներում էլի շարունակեն բոլորը քաղաքացիությունից հրաժարվեն, չծառայեն, մարզերում 50% զորակոչ ունենանք։ Ես խեմ այդ թիվը բարձրաձայնում, ասում եմ Երևանում զորակոչի թիվը կրիտիկական ցածր է։ Երբ մենք ասում ենք հանրապետությունում 30-ից 35% է զորակոչը, դա մարզերի հաշվին է այդքան։ Երևանում 10, 13, 14, 16% է զորակոչը։ Տարի ենք ունեցել 10 եղել, այսինքն անհավասարությունը կա, ու այս օրենքի տապալման, որ ուզում են ասեն, որ այ չեղավ այդ անարդարությունը, այդ անարդարությունը խորանալու է ու որը որ այսօր կա չի լուծվելու, ինչի համար ցավում եմ։ Էս է սա, ամբողջ միտքը սա է, ուրիշ բան պետք չի, դա կման գալ։ Կներեք, եթե օրինակ կա, հա, հիմա խաղաղ վիճակներ, հա, բայց չգիտենք ինչ զարգացումներ կլինեն, Աստված տա երբեք էլ մարտական գործ։ Դրա համար ոչ միայն առաջարկել են, որպեսզի 15 միլիոն տա հրաժարվի, այլ նաև նույն հնարավորությունով 15 տա ու մի ամիս ծառայի։ Սա ինչ կտար։ Քաղաքացին կհաշվեր, կասեր ես հիմա պիտի 15 միլիոն տամ, գնամ մի հատ դրսում փող ծախսեմ, քաղաքացիությունից հրաժարվեմ ու որոշ խնդիրներ ամեն դեպքում Հայաստանում ունենամ, ավելի լավ է 15 տամ մի ամիս ծառայեմ։ Մի ամիսը կծառայեր, կմտներ պահեստազոր, մի ամսում հնարավոր է տիրապետել զինված ուժերում ծառայության կանոնների մեծ մասին։ Ու երբ որ արդեն կլիներ մարտական գործողությունները, հավանական կամ էսկալացիան, արդեն այս մարդուն մենք կունենայինք մեր պահեստազորում։ Այսինքն ինքը ոչ թե կլիներ ՌԴ քաղաքացի էսինչյան, այլ ինքը կլիներ մի ամիս պատրաստված զինծառայող, ով կկարողանար համալրել զինված ուժերի շարքերը։ Ու այնպես չի, որ դա նորություն է կամ ամբողջ աշխարհում ես բան հեծանիվ եմ նոր հորինել։ Թուրքիայում նման հնարավորություն կա, Ղազախստանում նման հնարավորություն կա, Հունաստանում նման հնարավորություն կա, որտեղ մարդիկ ծառայում են 21 օր, 35 օր կամ 1 ամիս արագացված ընթացակարգով դառնում են լավ զինվորներ։ Ես վստահ եմ, եւ եթե իմ ցանկաց, իմ պատկերացրած եւ իմ ու նախանշած ձևի կարողանանք կազմակերպել դասընթացները, մեկ ամսում մենք ավելի լավ զինվոր կունենանք, քան 1.5 կամ 2 տարի։ Սարգսյան, այս ամեն ինչը հնարավոր է, որ գա հանգեցնի մի փուլի, որ դիտարկում եք այդ սցենարը, որ ձեզ կարող է պարտադրել մանդատից հրաժարվել։ Չեմ դիտարկում նման սցենար։ Եվ պարոն Սարգսյան, նշեցիք, որ Անդրանիկ Քոչարյանը անձնական ինչ-որ ամբիցիաներով է նման քայլի գնացել, որ ասի, տեսեք, Հայկ Սարգսյանի նախագիծը տապալեցի։ Ինչ անձնական Հարցերը կրկնվում են, մենք անձնական վեճ չենք ունեցել։ Ես միշտ լավ հարաբերություններ եմ պահել բոլորի հետ, հատկապես Քոչարյան Անդրանիկի հետ։ Միակ վեճը, որ կարելի ասել, դա եղել, որ ինքը ասել է, ես չեմ ուզում առանց ինձ նիստը վարվի։ Ես էլ ասել եմ, դրա հետևանքը լինելու է այս կորուստը պետության համար։ Պիտի կշռենք, հիմա որ դուք նիստը չվարեք, ինչ վնաս ենք կրում, եթե այս օրենքը չի ընդունվում, ինչ վնաս ենք կրում։ Հիմա ինքը մտածել է, որ իր նիստը չվարելը ավելի վնաս է, քան այս բան, թե քան այս օրենքի հավանական վնասները չընդունման դեպքում։ Շնորհակալ եմ շատ։ Բոլորի հետ լավ հարաբերություններ եմ Ցուցակ է կազմում, դուք ձեր քաղաքական կարիերան ինչպես եք պատկերացնում։ Օրինակ Անահիտ Ավանեսյանը, որ 22 թվին է ՔՊ անդամ դարձել, երրորդ տեղն է գրավում, դուք Փաշինյանի հետ ճանապարհ եք անցել եւ այլն։ Ես եղել եմ քաղաքացիական պայմանագիր, դեռևս հասարակական խմբավորման, հասարակական միավորման անդամ դեռևս 2015 թվականից եւ դառել եմ կուսակցության հիմնադիր անդամ, բայց մնացած ընթացքը ցույց տվեց այլ բան։ Շնորհակալ եմ շատ։ Բայց քաղաքական կարիերան շարունակել եք ինչ որ տեղ, թե չէ։ Ինչ որ ընտրությունների հետ կապ։